Արտահոսքի հետքերով մասնավոր տուն ա, հին տուն ա, բայց նորեն վերանորոգել են, ունենք այսենց համատարած խոնավացած պատկերներ, հանգուցային ամբողջ դրսի պատը այսպես խոնավացել է։ Վերանորոգումից հետո անցել են որոնների։ Տաք ջրի, սառը ջրի համակարգերը հերմետիկ են, այսինքն այնտեղ արտահոսք չունենք։ Հիմա կոյուղին դիտարկելով, այսինքն մասնակի հին չուգունի խողովակ են թողել տան մեջ, հարվածային։ Հիմա տեսադիտարկումներս, կասկածներս բերել եմ կոյուղային գծի վրա։ Դիտավորի մեջ հիդրոխցանով խցանել ենք, լցնում ենք, հասկանանք անկում ունենք կոյուղագծի մեջ թե ոչ։ Դե ինչ ֆիքսում եմ կոյուղու մեջ անկում, այսինքն ահագին ժամանակ է մեկ ժամը կոյուղագծը չի լցվում, այսինքն ճաքած է, ջարդած է, կամերայով չեմ կարող դիտարկեմ սխալ է հավաքած սիստեմը, այսինքն չի լինում կամերան մեջ մտնել, 90 անկյուններ է։ Իսկ խոհանոցի այս հատվածում ջուրը չի էլ հասնում, այսինքն անկումը այս հատվածում է, այսքան տեղ է։ Այնպես որ պատվիրատուն կամ ստիպված է լինելու այս հատվածի հին այդ չուգունի խողովակը փոխի, կամ այն հատվածը բացի, որպեսզի կամերայով կարողանամ մտնեմ, կոնկրետ տեղը ֆիքսեմ ջարդված խողովակը։